Բարեկամներ, ես իմ նյութերում ներկայացնում եմ բացառապես շատ հետաքրքիր եւ կարեւոր պատմություններ։ Այս պահին մենք գտնվում ենք Գորիսում եւ ներկայացնում եմ ձեզ Արտաշես Տորոզյանին, որը իր ընտանիքի հետ միասին 5 տարվա մեջ 1 միլիոնից ավել դոլար է ներդրել Գորիսում ստեղծելով Կարմիր կտուր հյուրանոցային ռեստորանային համալիրը։ Բարև ձեզ։ Ողջույն։ Առաջի հարցը, որ մարդու մոտ մտքին գալիս է, դա չէ որ 1 միլիոնից ավել դոլար եթե դնել բիզնեսում ավելի աշխուժ միջավայրում, դա մեծ եկամուտ է ստանում։ Դուք Գորիսում ներդրել եք 5 տարի առաջ, 5 տարի առաջ մեկնարկել ենք 2020-21-ից մեկնարկել ենք եւ մինչեւ օրս էլ դեռ շարունակում ենք ներդրումներ կատարել։ Ենթադրաբար դա ավելի շատ բիզնես չէ, այս սոցիալական բիզնես է, ես կարծում եմ, չէ՞։ Երևի այստեղ գիտեք նաեւ այն հանգամանքն է դեր ունեցել, որ ես իմ կինը մենք երկար տարիներ ավելի քան 20 տարի արդեն հասարակական կազմակերպությունում ենք աշխատել եւ ինքներս նաեւ մեր սոցիալական պատասխանատվության չափաբաժինը մեր մոտ շատ մեծ ա եղել եւ ինքներս ուրիշներին ենք դա փորձել ներկայացնել եւ դա շատ մեզ օգնեց եւ նաեւ այն որ մեր իմ ծննդավայրը ընդհանրապես Սյունիքը այդ ժամանակահատվածում գտնում էր շատ մեծ դժվարությունների մեջ եւ մենք փորձեցինք մեր այս փոքր բիզնեսը հիմնադրելով ընտանեկան կարողանանք մարդկանց մեջ հույս արթնացնել, ավելի հուսավառ լինեն ապագայի նկատմամբ, քանի որ այդ ժամանակ իսկապես շատ դժվար էր, մարդիկ դժվար էին հավատում, որ կարելի է ինչ-որ մի բան անել այդ ծանր պատերազմից հետո։ Եվ մենք այս օրինակը որպես օրինակ կարողացանք այս ռեստորանը հյուրանոցային համալիրը ստեղծել ու դա իսկապես մեզ հաջողվեց, որտեղ նաև կոնցեպտուալ իմաստով մենք հետաքրքիր մոդել մշակեցինք, որտեղ մինչև այդ չկար այդպիսի մոդել։ Կար ստանդարտ հյուրանոցներ, ստանդարտ ռեստորաններ, հիասքանչ հյուրասիրություն, բայց ուզում ասեմ, որ քաղաք Գորիսը դա վարդերի քաղաք է, դա Կարմիր կտուրների քաղաք է եւ օգտվելով արդից ուզում եմ որ բոլորը իմանան, ովքեր որ այցելեն Գորիս եւ ուզում են տեղավորվել այս համալիրում, դուք կտրամադրեք զեղչեր, եթե Սարգիս լայվի անունը տան։ Միանշանակ։ Իսկ այսպիսի գործունեությունը եւ այսպիսի բիզնեսը պետք է լինի վարակիչ բոլոր մարդկանց համար, ովքեր ունեն հնարավորություն։ Պետք է քիչ խոսել եւ շատ գործել հանուն Հայաստանի Հանրապետության։ Լրիվ համաձայն եմ։